Հարգելի ժողովուրդ, անինչ այսօր տեղի է ունենում ազգային ժողովում, ինձ համար, գիտեք, ոչ թե սպասելի էր, իհարկե չէի սպասում, որ կհասնի նրան, որ հեղափոխություն արած ուժը կդառնա հակահեղափոխական, շատ պարզ պատճառով, որովհետև այն կարգախոսները, այն լոզունգները, այն ասած, այն նպատակները, որը իրենք հնչեցրեցին և ձեր ուսերի վրա եկան իշխանության, այսօր իսպար չի կատարվում։ Բնավ խնդիրը Ծառուկյանի մեջ չի, որովհետև Ծառուկյանը ասել է ճշմարտություն, ընդամենը ճշմարտություն, առանց պարնալիքի, առանց ամպագորգոր հայտարությունների, ընդամենը ճշմարտություն, որ այո, ձախողել եք, ձախողել եք և ձախողման հիմնական պատճառը նա է, որ մտնելով տաքուկ կաբինետներ, ստանալով ձեր պադավատները, մոռացաք, թե ով է ձեզ բերել իշխանության, մոռացաք, և հիմա էլ եք մոռացաք, ես բոլորից ճանաչում եմ, երկու տարվա ընթացքում տարբեր իրավիճակներ էին եղել, թե գործողման ժամանակ, երբ որ մենք աշխատում էինք միասին։ Ես գիտեմ և ես կարամ կրկնեմ, որ ձեր մեջ կան մարդիկ, ովքեր ինձանից լավ և մեզ բոլորից լավ հասկանում են այսօրվա գործողությունների ապօրինությունը, հասկանում են, որ այսօր ձեր ձեռքերով իրականացվում է քաղաքական հակահեղափոխություն։ Դուք շատ եք սիրում խոսել նախկիններից, ինձ թվում է դա ամենասիրված թեմաներից մեկն է, որ վայ, կարող է նախկինները գան, բան, բայց նույնիսկ չեք պատկերացնում, որքան եք դուք արդեն նման նախկիններին, ձեր հայացքներով, ձեր պավածքով, ձեր, գիտեք, ամեն ինչով, ձեր ես անվանական պարզա ոչ մի բան չեմ ասի, շատ պարզ պատճառով, որովհետև ով որ պետք է շատ լավ հասկանում է։ Գլխավոր դատախազը գալիս այստեղ և մեզ 20 րոպե հեքիաթ է կարդում։ Հեքիաթ, որ ինչ-որ մեկը, որտեղ ինչ-որ մեկին ասել է, ցույց է տալիս քսերոքսի թուղթ, ասում է այս սրա հիման վրա Հայաստանի Հանրապետության ամենախոշոր ընդդիմադիր ուժի ղեկավարին թույլ տվեք մենք քրեական հետապնդում իրականացնենք։ Դրա հետ մեկտեղ այս ամենին զուգահեռում է լկտի և խայտառակ տեղեկատվական գրոհ ձեր կողմից, ձեր կառավարության, ձեր նախարարների կողմից, լկտի, երբ որ առողջապահության նախարարը իր գործը թողած հրապարակում է նախաքննության փաստաթուղթ և այստեղ գլխավոր դատախազը կանգնած, ասպա բա նորմալ է, հիմա նորմալ է, որոշել ենք հրապարակենք, բայց դեռ ինչ գործ ունի։ Բայց ինչ գործ ունի ամբարո լկտի պավածքը այս մի շաբաթվա ամսի 5-ից հետո, հենց ուղիղ ամսի 5-ից հետո, լի սպառնալիքներով։ Գիտեք, շատ ճիշտ միտք էր արտահայտել պարոն Ծառուկյանը, դուս եկեք Facebook-ից, հենց հիմա, տեսնում եմ, հենց հիմա կեսնել Facebook-ի մեջ, դուս եկեք, ժողովուրդ, դուս եկեք, դուք խոսում եք վեհ գաղափարներից, դրա այդ մեկտեղ գետնին տալով ամենակարևորը, թե անմեղության կանխավարկածը, թե մարդու արժանապատվությունը, դուք հասկանում եք, դուք ինչի հետ եք խաղում, դուք չո միլիարդներ եք հորինում, տասնյակ միլիարդ, չո քրեական գործեր, այն նախարարի անունը ինչ էր, ոչ նախարարներից մեկը, բա այսքան գումարով այսքան դպրոց կկառուցեինք, բա ասենց մի հատ Փիարաստան եք սարքե Հայաստանը, Փիարաստան, ոչ թե Փիարապետություն, այլ Փիարաստան, արա հերիքա, ինչ եք ուզում, ձեր ուզածը ինչ է, գիտեմ ինչ եք պատմում, մեր դուք ուզում եք կառուցել օրինականության երկիր, և բոլոր հանցագործները պետք է պատժվեն, պատժեք հանցագործներին, ոչ թե սարքեք մարդկանց գլխին, ինչից եք այդքան վախեցել, վախեցել եք նրանից, ինչը տեսակ հայլու մեջ, դրանից եք վախեցել,
Աշխատեք, մի վախեցեք։ Երկու տարվա ընթացքում ձեռները դրեք սրտներիդ, այսինքն դրեք ու ասեք, քանի անգամ ենք մենք ասել ժողովուրդ, ես ինչ բանը սխալա, եկեք փորձեք սենց անեք, դաժե մեզի մի վերագրեք, մի ասեք մենք ենք էդ միտքը կամ գաղափարը տվե։ Զրո լսելու ունակություն։ Ես, գիտեք, շատ եք սիրում խոսել դավաճանության մասին, և այո, դուք դավաճանության ճանապարհին եք, և այդ դավաճանությունը սկսեց այն պահից հետո, երբ որ կանանց գետնի վրա ոստիկանությունը քրքաշ տանելով բռնություն էր ենթարկվում, իսկ ձեր ջեբի ՀԿ-ները և դուք ուրախ-ուրախ ստատուսներ էի գրում, որ չի եղե բռնություն, որտեղ սա համաչափ է, մոռացել եք ձեզի ոնց էին քաշ տալի, մոռացել եք, իսկ միգուցե որ ձեզի քաշ էին տալի նպատակը դիմանալու ձեր տաքու կաբինետներն էր, միգուցե դա էր, խոսում եք հպարտ քաղաքացուց, երբ որ պետք է հպարտ քաղաքացի, երբ որ պետք է անկարդ մարդ ա, այդ ոնց ա տենց ստացում ժողովուրդ։ Հիմա դուք միած ձեր մեջ որոշեք Հայաստանի Հանրապետության քաղաքացին հպարտ մարդ ա թե չլսողա, հասարակությունն ա, մարդիկ են մեղավոր բոլոր պրոբլեմներում, բոլոր տնտեսությունը գմփած մարդիկ են մեղավոր, սոցիալական իրավիճակը վատացավ, մարդիկ են մեղավոր, կորոնավիրուսը խժռում ա սաղիս, խժռում ա, մեզ էլ ա խժռում, ձեզ էլ ա խժռում, չի նայում ոչ մեկին, ով ա մեղավոր, հա մարդը, դա դիմակ չի կրում։ Ժողովուրդ, ինչ եք անում, Ծառուկյանի անունն եք հոլովում, փորձում եք բարի համբավը խփեք գետնով, խոսում եք, այնենց բաներ եք խոսում, մարդը այսպես մեկ-մեկ նայում եմ, տեսել եմ մեկ-մեկ մտնում Facebook, մի հատ տեսնեմ ինչա կատարվում ձեր մոտ, մտնում եմ, նայում եմ, արա աշկերտ չեմ հավատում, ուղղակի աշկերտ չեմ հավատում, որքան կարելի է ներքուստ համակերպվել ստի հետ, սուտը ստի հետևից, սուտը ստի հետևից, սլիվներ, տեղեկատվական գրող, ինչքան էլ են հազար ներողություն, չգիտեմ, անսեր ու անդեմ ֆեյքեր, որ կան, տրել եք ֆաս, դավայ կերեք սրանց։ Ժողովուրդ, դուք հասկանում եք, որ Ծառուկյանը ու մենք դա 25 պատգամավոր չենք և մեր լիդերը չի, Ծառուկյանը և մենք հայ ժողովրդի զգալի մասն ենք, և ձեր կռիվը, որ դուք ասում եք պատերազմ, դուք տանում եք ժողովրդի դեմ, դուք չեք հասկանում էդի, բոլոր հանցագործներին բռնեցին, բոլոր կեղծարարներին բռնեցին, մեկ էլ մի օր որոշեցին, ասեցին, վայ, հլը սպասի, Ծառուկյանը ինչ-որ մեկը ինչ-որ բանը ասեց Ծառուկյանի մասին, ամսի հինգից հետո սիրտներդ կանգնավ, սաղիտ, ասում եք, դե դուք նախորոք գիտեիք, բա ինչ պտի ասեք, կարող եք այն եք ասեք, չեմ ենք քաղաքական հետապնդում ենք անում, բա պտի ասեք, պտի խափեք, ոչ չեք այն ասեք, հա, վախեցել ենք, կամ չգիտեմ, ճիշտ ասե, վրեժ ենք լուծում, քաղաքական հետապնդում ենք անում, հա չեք ասի, բա պտի ասեք, բա պտի մի բան ասեք, իմիջալոս խորհուրդ կտամ, շատ ուշադիր ուսումնասիրեք նույն օրինակները, նույնատիպ, տարբեր բռնապետական ռեժիմների ժամանակ, գրեթե նույն բառերն են և նույն փաստարկները։ Գիտեմ, որ գիրքել եք կարդում, Բերտոլ Բրեխտ ունի միած շատ լավ պատմվածք, սպանել դևին, հիշում եք, չէ, ով չի կարդացել խորհուրդ կտամ, որովհետև հիմա կարճ բովանդակությունը հետևյալն է, մի մարդ ասպետ սպանում է դևին և հետո չդիմանալով բոլոր գայթակղություններին ինքն էլ է դառնում դև, ժպտացեք, բայց հիշեք մի բան, ժպտում է նա, ով ժպտում է, վերջում։